Մարդաբանություն ըստ էության կիրառական գիտությունը, որ ես փորձում եմ օգտագործել, որպեսզի հասկանամ այն փաստարկները, որոնք որ օգտագործվում են մարդաբանական հետազոտությունների ընթացքում, և որը ձևավորում է ըստ էության որոշակի պատասխանատվություն մեր հետազոտության յուրաքանչյուր փուլում, և որից ելնելով մենք պետք է կատարենք մեր գիտական աշխատանքը։ Ես բնականաբար գիտեմ, որ մարդաբանությունը համարվում է կիրառական գիտություն, քանի որ համարվում է, որ այն փորձում է օգտվել այլ գիտությունների ձեռքբերումներից, բայց սա նույնպես հանդիսանում է դեռևս թեժ քննարկումների առարկա։ Դրա համար էլ ներկայացնելով թեմաս, նաև հույս ունեմ, որ այն հետաքրքիր քննարկման նյութ կհանդիսանա ձեզ համար և օգտակար կլինի նաև ինձ։ Ըստ էության ես ունեմ որոշակի կասկածամիտ մոտեցում, ելնելով դրանից, որ ընդհանրապես թեման ինքնին բավականին լուրջ անորոշություններ է պարունակում, և պիտի փորձեմ Անդրադառնալ Ջեյ Ջեյկոբսի և Սենտոլոյի բարձրացած մոտեցումները և տեսությունները, որոնք որ կապված են մեր օգտագործած մեթոդաբանական մոտեցումներին, և ինչ եղավ, էկրանը ինչ փոխեցիք։ No. So, apart from this great expand into including more concepts and more... Իհարկե, սա հնարավորություն է տալիս նոր մեթոդաբանական մոտեցումներ ունենալ, ընդլայնել կոնցեպտը, և ըստ էության սրանք հանդիսացնում վերջին հետազոտությունների թեմաները։ Մենք փորձում ենք ավելի ու ավելի ընդլայնել այն գաղափարները, որոնք որ դրված են քաղաքային ուսումնասիրությունների հիմքում, բայց սա նաև բերում է նրան, որ մենք չենք անդրադառնում հիմնական մարտահրավերներին, և կարծես թե գնում ենք անընդհատ փակ շղթայով։ Օրինակ, ինչպես կարող ենք մենք անցում կատարել քաղաքի մարդաբանությունից հանուն քաղաքի մարդաբանության, և բնականաբար սա դուրս է գալիս զուտ գիտական հետաքրքրության շրջանակներից։ ես կներկայացնեմ նաև մի ծրագիր, որը ինքս եմ իրականացրել, և դրանից հետո նաև կներկայացնեմ որոշ մտքեր, որոնք ավելի մեծ հետաքրքրություն են ներկայացնում քաղաքի ուսումնասիրության կոնտեքստում։ կներկայացնեմ նաև որոշակի մտքեր, որոնք որ արդեն իսկ սկսեց քննարկել պրոֆեսոր Համֆրին, և հուսով որ սա որոշակի քննարկման նյութ կդառնա։ սկսեմ մարտի 25-ից մինչև հունվարի 21-ին գալ ժամանակահատվածից, և աշխատում էի Բուլղարիայում գտնվող մի ՀԿ-ի համար, որը զբաղվում է քաղաքը և շուկան մշակույթային զբոսաշրջության հնարավորություններ ծրագրով, ֆինանսավորում էր այդ ծրագիրը Բուլղարիայի մշակույթի պահպանության հիմնադրամը, և նպատակը այն էր, որպեսզի անդրադառնանք ավանդական շուկաների այսպես կոչված մշակութային և ավանդական արժեքներին, որպես նաև քաղաքին ծանոթանալու միջոց, և նայելով թե ինչպես է ընդհանրապես մեկնաբանվում Զամբիայում, օրինակ, ավանդական շուկան որպես մշակութային և պատմության ծանոթանալու միջոց, փորձը կատարվել նաև ուսումնասիրել ժամանակի ծովորույթները, ապրելակերպը, կենցաղավարությունը, ինչպես նաև ավանդույթները, որոնք որ ներկայացված են շուկայում, և ընդհանրապես շուկայի վերափոխումը նաև ստեղծում է զբոսաշրջության համար գրավիչ նոր վայրեր, նաև հնարավորություն է տալիս ավելի խորությամբ ծանոթանալ տվյալ տեղանքին, և կա
բուլղարական, նաև գիտնականներ հետազոտ, բուլղարաց գիտնականներ հետազոտությունները, որոնք կարող են այն մասին, որ շուկան կարող են նաև հանդեսանալ ոչ միայն զարգացման, նաև հակամարտության կետ։ Մենք ըստ էության ավանդական շուկաները վերցնում ենք որպես հաղորդակցության զրույցի կարևորագույն վայր։ Եվ ըստ էության խոսում ենք այն մասին, որ բուլղարական շուկան կարծես թե լրիվ հասկացված չէ։ Փողոցային շուկաները կարող են իրաք հետաքրքրություն ներկայացնել զբոսաշրջիկներին, բայց մյուս կողմից նախնական ուսումնասիրությունների ընթացքում մենք տեսանք, որ բազմաթիվ արևմտա եվրոպացի զբոսաշրջիկներ, ովքեր գալիս են Պլովդիվ, կարծես թե գալիս են տեսնելու արևելյան ինչ-որ բազար, շուկա։ Ծրագրի նպատակը երկակի էր, մի կողմից ներկայացնել, այսպես ասած, ընդհանուր համայնքը, ներկայացնել այն շուկան, որի մասը, որը կազմում այդ համայնքի մասը, և դրա միջոցով ներկայացնել ամբողջ քաղաքը, և նաև դրա հետ մեկտեղ կոնկրետ օրինակներով կոտրել այն կարծրատիպերը, որ ավանդական շուկան չի կարող լինել քաղաքային զբոսաշրջության համար այլ ընտրանք։ Մեզ անհրաժեշտ է ստեղծել որոշակի տվյալներ, որոնք հնարավորություն կտային մեզ ստեղծել զբոսաշրջիկներին հարմարեցված և նրանց համար գրավիչ ինչ-որ պրոդուկտ, և մենք ընտրել ենք Պլովդիվի 7 շուկաները, սկսել ենք հետազոտություն, փորձել ենք անդրադառնալ 1990-ականներից սկսած զարգացումներին, որտեղ 90-ականներից սկսեցին այդ հախուռն զարգացումները, փորձել ենք տեսնել փողոցային առևտրի հիմնական կետերը, իրականացրել ենք նաև մասնակցային ուսումնասիրություններ, զրույցներ ենք ունեցել վաճառողների հետ, այցելուների։ Ի վերջո մենք կարողացանք այս հետազոտության արդյունքների հիման վրա մշակել նաև քաղաքային զարգացման մի քարտեզ, քարտեզ, որը հնարավորություն է տալիս զբոսաշրջիկներին, ովքեր որ հետաքրքրված են ընդհանրապես ծանոթանալ քաղաքում առկա ավանդական շուկաների վայրերը, կարողանան այդ քարտեզի վրա գտնել այդ տեղերը և այցելել դրանք, և քարտեզը մշակված է բուլղարերեն և անգլերեն, երկու տարբերակն էլ կար։ Երկրորդ ծրագիրը ուղղակի շատ թռիչքային անցնեմ ժամանակ չկորցնելու համար, մենք փորձել ենք նաև իրականացնել ևս մի հետազոտություն, որը որոշադրություն է դարձնում, նա իհարկե փոքր մասշտաբի հետազոտություն է, որը մենք իրականացրել ենք մի շարք գործընկերների հետ, արել ենք դա Վենայի համալսարանում մի սեմինարին մասնակցելու համար, գործընկերներից հետ փորձել ենք ընտրել, թե ով և ինչպես է ստանում Վենայում առկա սոցիալական բնակարաններից օգտվելու հնարավորություն։ Կարմիր Վենայի շրջանից է գալիս այս սոցիալական բնակարանաշինության և սոցիալական բնակարանների գաղափարը, և մոտավորապես 18,000 սոցիալական բնակարան կա, և հիմա այդ միտումները նաև զարգանում են, նաև նոր բնակարաններ ավելացում, և մենք իրականացնենք այս հետազոտությունը հիմնականում առցանց, որովհետև COVID-ի շրջանն էր, եթե ուշադրություն դարձնենք, սա Կարլ Մարքս Հոֆն է, որը ամենահայտնի ծրագրի սոցիալական շենքերից մեկն է, որը դարձել Կարմիր Վենայի շրջանից է գալիս սոցիալական բնակարանների, բնակարաններին, համալիր բնակարանների, և մենք աշխատենում Վենայի քաղաքապետարան սոցիալական բնակարանների պաշտպան և դրանց կառավարման համար պատասխանատու մարմին ներկայացուցիչներ հետ և կենտրոնի հետ, որը որ տրամադրում է խորհրդատվություն և աջակցություն այն մարդկանց, ովքեր կան այստեղ, և հիմնական դա այն մարդիկ են, ովքեր որ միգրանտներ են և միգուցե չեն բավարարում այդ պահանջները, որ կարողանան օգտվել սոցիալական
բնակարաններից, բայց այդուհանդերձ կարիք ունեն տանիք ունենալու իրենց գլխի վրա։ Ծրագիր իրականացրել ենք հետևից սկսած քաղաքապետարանի հետ, իրականացրել ենք հիմնական ԶԼՄ հարթակների հետ ազոտություն, ինչը օգնեց մեզ հասկանալ, թե ինչպես են թիրախավորում այդ անձանց և ինչպիսի պատում են ներկայացնում այդ մարդկանց։ Քաղաքացիներ, որոնք որ չունենալով բնակարան դիմում են որպես օգտվում են սոցիալական բնակարանների, հնարավորություն են ունենալ ինչ-որ տանիք իրենց գլխին։ Մենք ի սկզբանե որոշակի նպատակներ ենք սահմանել և փորձել ենք ուսումնասիրել քաղաքը և շուկաները, ծրագրում մշակել գործնական ուրեմն ուղեցույց, որը շուկայում կարելի օգտագործել ինչպես պահպանել քաղաքի շուկաները իրենց սոցիալական, ինչպես նաև տնտեսական արժեքներից ելնելով, իսկ Վիեննայի սոցիալական բնակարանների տարբերակում մենք նայել ենք ինչպես կարելի տեղավորել մարդկանց և անցում կատարել նաև միջոլորտային ընկալման բնակարանաշինության և բնակարանների, այսինքն փորձել ենք հասկանալ, թե ինչպես կարելի է դիմումներ ներկայացնելու գործընթացի բյուրոկրատացումը, ստեղծել անհաղթահարելի խոչընդոտներ մարդկանց համար և ինչպես մարդիկ կարող են հաղթահարել այդ խոչընդոտները և ըստ էության տանիք գտնել։ Ակնհայտ դարձավ, որ երկու դեպքերում են մարդիկ շատ լավ գիտակցում են մարտահրավերները, որոնք որ կան և փորձում են ինքնուրույն նաև գտնել միջոցներ իրենք հաղթահարելու համար, ընդ որում սոցիալական բնակարանների ծրագիրը բնորոշ է և հատկանշական ոչ միայն Վիեննայի համար, այլ նաև մի շարք այլ քաղաքների համար, և պետք է հասկանալ, թե ինչպես կարելի առաջնային դարձնել հենց տանիք ունենալու կամ բնակարան ունենալու իրավունքը որպես առաջնային, և դրա հիման վրա նաև վերանայել այն ընդհացակարգերին չափորոշիչները, որոնք որ գոյություն ունեն սոցիալական բնակարանների պաշտպան ոլորտում Եվրոպայում, և ինչպես կարելի է նաև նորական մոտեցումները ուսումնասիրել և կիրառել կոնկրետ քաղաքներում։ Մենք փորձել ենք նաև քաղաքը և շուկաները ծրագրում ներգրավել բլոկձևի քաղաքացիներին, բնակիչներին, արել ենք դա այն նպատակով, որ շուկան չլինի միայն այն վայրը, որտեղ պետք է գնալ և գնել միրգ և բանջարեղեն, այլ նաև մենք ստացել ենք կարծիքներ, որ քաղաքը պետք է պահպանի իր դեմքը, թե պետք այն նաև բավականին բարձր հնչող ձայներ, որ քաղաքը պետք է մաքրել որոշակի շուկաներից, որովհետև այդ որոշակի շուկաներից մաքրելով հնարավորություն ենք ստանում ավելի քաղաքի դեմք հաղորդել Պլովդիվին և ձևավորել առավտրի նոր կետեր, թե պետք դա նաև զրկում է քաղաքացին ավելի էժան և ավելի թարմ բնամթերքից օգտվելու հնարավորությունից, բայց մյուս կողմից ազատում է որոշակի տարածքներ, որոնք որ կարող են օգտագործվել այլ նպատակներով, և միաժամանակ մեր հետազոտությունը ցույց տվեց, որ շուկաները, հատկապես գյուղատնտեսական կամ կոլտնտեսական, ինչպես նախկինում էինք ասում, շուկաները հանդիպում են նաև մարդկանց հանդիպելու կարևոր վայր, մարդիկ հանդիպում են, այդտեղ զրուցում են, շփվում են միմյանց հետ, և հարց առաջանում, թե ինչ անել այս դեպքում մեր ստացված նոր տվյալների հետ։ Պատասխանը այն է, որ պետք է իրականացնել լրացուցիչ հետազոտություն, հավաքել լրացուցիչ տվյալներ, բայց ես վստահ եմ, որ այն, ինչ որ մենք իրականացրել ենք, ըստ էության բնորոշ է նաև բազմաթիվ այլ հետազոտողների, երբ կան որոշակի գործոններ, որոնք անմիջական ազդեցություն են ունենում քաղաքի զարգացման, ուրբանիզացման վրա և սոցիալական բնակարանաշինության վրա, որովհետև քաղաքները մեծանում են, համակարգը ի վիճակի չէ սպասարկել ամբողջ պահանջարկը, մարդիկ դիմում են սոցիալական բնակարան ստանալու համար, բայց չունեն այդ հնարավորությունը, ինչպես նաև գյուղմթերք արտադրողները կամաց-կամաց դուրս են մղվում քաղաքից և այն շուկաները, որտեղ իրենք հնարավորություն են ունենում վաճառել իրենց ապրանքը, այսօր զրկվում են այդ տարածքներից, քանի որ այդ տարածքները ավելի մեծ առևտրային արժեք են ներկայացնում և փորձում են օգտագործել շատ ավելի եկամտաբեր նպատակներով։ Դրա համար պետք է գտնել ավելի կայուն լուծումներ և պետք է փորձ կատարվի նաև մշակել որոշակի մեթոդաբանություն,
Բայց այդ մեթոդաբանությունը երբեմն կարծես թե պատտվում է շրջանով եւ վերջին հատվածում կուզենայի խոսել հետեւյալ մասին, թե ինչպես մենք կարող ենք մեթոդաբանորեն վերաձևակերպել որոշակի կարևորագույն կոնցեպտներ, գաղափարներ, որպեսզի ապահովենք մասնակցային հետազոտության իրականացում եւ մոտեցումս նույնն է, ինչպես պրոֆեսոր Համֆրիբի եւ շարունակում նաեւ այստեղ բացել նույն անգաղափարը, որը ձևակերպել է Լեֆեբրը, այսինքն քաղաքի իրավունքը, քաղաքում բնակվելու իրավունքը. Եվ ըստ էության PAR-ը դա ռազմավարությունն է, որը հնարավորություն է տալիս մասնակցել, ձևակերպել եւ համատեղ մեկնաբանել հետազոտությունից ստացված արդյունքները, ըստ էության ձևավորել նոր գիտելիք։ Մասնակցային հետազոտությունը ըստ էության վերանայում են տեսական կոնցեպտները, որոնք որ կարևոր դրակատարում են քաղաքային հետազոտությունների համար եւ նպատակ ունի հնարավորություն ընձեռնել նաև նոր մեկնաբանություն եւ նոր կիրառում գտնել քաղաքի իրավունքի հասկացությանը։ Կան գիտական աշխատանք, կա գիտական աշխատանք, որը կատարվում այստեղ, բայց կա նաև գործնական մասը, որը որ բխում է հենց այդ մեկնաբանությունից, որը բխում է դարձել Լեֆեբրի քաղաքի իրավունքի գաղափարից եւ որը կենտրոնական դեր ունի բայց միաժամանակ կարող են շատ աբստրակտ եւ կարելի է տեսնել, թե ինչպես այդ գաղափարի, կենտրոնի գաղափարի օգտագործումը որպես խթանիչ կամ որպես մղիչ ուշ օգտագործելը հնարավոր է կիրառել գործնականում, ինչպես է քաղաքը դառնում ուրբանիզացման, քաղաքականության եւ զարգացումների կիզակետ, հատման կետ եւ ինչպես կարող է այդ քաղաքը նույնպես դառնալ քաղաքացիական ըմբոստացման եւ նաեւ անհնազանդության կենտրոն եւ ինչպես կարող է քաղաքը նաեւ դառնալ քաղաքային մոբիլիզացման կենտրոն եւ կիզակետ եւ իմ առաջարկ այն է, որ մենք չօգտագործենք այս հետազոտության արդյունքները եւ որպես զուտ ուրբանիզացիան ուսումնասիրելու ոսպնյակ կամ լինզա, այլ անցում կատարենք տեսական գիտելիքներից ավելի կիրառական հետազոտությունների, ուսումնասիրենք քաղաքացիական մասնակցությունը կամ դրա բացակայությունը ուրբանիզացման գործընթացներին եւ ավելի խորացնենք եւ բացահայտենք քաղաքի իրավունք հասկացությունը մեր գործընկերների հետ եւ խոսելով նաեւ ինտուիտիվ թաղերի մասին կարելի է հասնել տեսական կոնցեպտների եւ գործնական մոտեցումների համադրությամբ որոշակի նոր մեկնաբանություններ եւ այս նոր մեկնաբանությունները կարող են նոր ճանապարհ բացել արդեն մեր կողմնակիցների եւ ընդդիմադիրների հետ նոր երկխոսության համար եւ օգնել ճանապարհներ գտնել, թե ինչպես կարելի է ավելի մոտենալ մարդաբանություն հանուն քաղաքի գաղափարին, այլ ոչ թե քաղաքի մարդաբանություն մոտեցումը որտեղ դրել։ Մենք ամբողջությամբ դիտակցում ենք մեր պատասխանատվությունը եւ ըստ էության այս պահին մենք ձեր ձեռքի առաջ են գնում, որպեսզի կարողանան դիտակցել, թե մեր հետազոտությունը ինչպիսի դրական արդյունք եւ ազդեցություն կարող է ունենալ եւ այն գիտելիքները, որոնք որ մենք ձևավորում ենք, ինչպես կարող են հետագայում օգտագործել եւ մեր ուսումնասիրության հետ եւ հետազոտության հողը կարծես թե բարենպաստ եւ պարարտող է նախապատրաստում հետագա մարդաբանական հետազոտությունների համար, որոնք որ կարող են բերել նաև շոշափելի ազդեցության հատկապես քաղաքի ձևավորման ոլորտում։ Շնորհակալություն։